Վարչապետ Փաշինյանը փաստորեն ուղիղ կերպով բացահայտ նշել է եւ այն քաղաքականությունը, որ այս պահին Հայաստանը տանում է։ Այս պահին արդյոք, այո, իրոք Հայաստանը վարում է բալանսավորած քաղաքականություն։ Այլ հարց է, որքանով է այդ քաղաքականությունը էֆեկտիվ, որքանով է այդ քաղաքականության արդյունքները համապատասխանում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության շահերից, բայց այն, որ քաղաքականությունը բալանսավորված է, դա միանշանակ ճիշտ գնահատական է եւ վարչապետի այցը մայիսին Մոսկվա, Լավրովի այցը Երևան, այդ քաղաքականության միայն մեկ ուղղության դրսևորումն է։ Հիշենք Իրանի պաշտպանության նախարարի այցը Հայաստան, Անվտանգության խորհրդի քարտուղարի այցը Իրան, որոնք տեղի են ունեցել բոլորովին վերջերս, հայ թուրքական հարաբերությունների ներկա փուլը, Փաշինյան-Ալիև սուրճի ընդմիջումը Տիրանայում։ Այս ամենում ինձ մտահոգում են մեր հարաբերությունները եւ նրանց ապագան Եվրամիության եւ ԱՄՆ-ի հետ, որտեւ այդ ուղղության վրա ԱՄՆ Հայաստան խարտիայի ստորագրումից հետո ես առաջընթաց չեմ տեսնում, սա մտահոգիչ է։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։